Բարձրացրեց երկրի հարցերագիրը եթերում։ Վերջին շրջանում ամենաշատ քննարկվող հարցերից մեկը նորից դարձել է հերոստատեսությունը, ավելի ճիշտ հերոստանկերությունների ծրագրային քաղաքականությունը։ Մի խումբ մտավորականներ, մի մեծ խումբ մտավորականներ, հասարակական կազմակերպություններ մասնավակով դիմեցին հանրապետության նախագահին։ Նախագահը հանդիպում ունեցավ հանրային խորհրդի նախագահի հետ, և հիմա հարցը հանրային, այսպես լուրջ քննարկումների ընթացքում է։ Երկրի հարցը ծրագրում ես այսօր զրուցելու եմ հերոստատեսության և ռադիոյի ազգային հանձնաժողովի անդամ Հարություն Հարությունյանի հետ, բարի երեկո։ Բարո ձեզ։ Հիշում եք, սա առաջին դեպքը չի, ոչ հեռավոր անցյալում մի անգամ էլ եղավ, որ էլի հարցը բարձրացավ, էլի հանրային խորհուրդ, էլի հանձնաժողով, քննարկումներ, նույնիսկ չափորոշիչներ, ոմանց կարծիքով շատ ճիշտ ու տեղին, ոմանց կարծիքով զավեշտալի և անտեղի։ Ի վերջո հերոստանկերությունները գնացին իրենց կամքով, չգիտեմ ինչքանով իրենց կամքով, ստորագրեցին, բայց որևէ բան չփոխվեց, բայց սրան մի քիչ հետո կանդրադառնանք։ Սկսենք նրանից, թե իսկապես հարցը գոյություն ունի, թե գոյություն չունի, որպեսզի հերոստատեսների համար էլ պարզ լինի, ավելի պարզ լինի նրանց համար, ովքեր չգիտեն, մի փոքր հատված ես նամակից ընթերցեմ։ Վերջին տարիներին հայկական գրեթե բոլոր հերոստանգերությունները, հետևելով բացառապես իրենց նեղ կոմերցիոն շահերին, եթերը լցրել են հայկական արտադրության ագրեսիվ, քրեական և պոտենցիալ քրեացին հակասոցիալական սերիալներով և, այսպես ասած, հումորային ծրագրով։ Ուսումնասիրությունները ցույց են տալիս հայկական արտադրության հերոստասերիալների բացասական ազդեցության հնարավորությունները։ Խնդիրը, որպես այսպիսին, իսկապես շատ լրջորեն կա, թե ոչ։ Ես կարծում եմ, իհարկե կա խնդիրը, խնդիրը կա եւ խնդիրը նոր չի, խնդիրը մեկ օրում չի ծնվել, մեկ շաբաթում չի ծնվել, մեկ ամսում չի ծնվել։ Դուք լավ նշեցիք, հիշեցրեցիք, այսինքն տարիներ առաջ, հա, ի կարծեմ 2009 թվական կամ 8 թվական, հավանաբար 2008 թվականին այս խնդիրը նորից բարձրացել էր եւ հանրային խորհրդում այդ չափորոշիչների մասով ստեղծեցին չափորոշիչներ եւ հերոստանգերությունների ղեկավարներ, որոշ հերոստանգերությունների ղեկավարներ ստորագրեցին այդ չափորոշիչների տակ եւ պարտավորվեցին այդ չափորոշիչները պահպանել։ Ես ձեզ ասեմ, որ չափորոշիչները բավականին լավն էին, բավականին աշխատվել էր այդ չափորոշիչների վրա եւ կարելի էր պաշտպանել այդ չափորոշիչները։ Այլ հարցը, որ չպաշտպանվեցին այդ չափորոշիչները եւ այսօր նորից խնդիրը բարձրացվել է։ Հիմա նորից հանրային խորհուրդը նորից պետք է քննարկումներ անի եւ պետք է կարծես թե լուծում տա։ Ես չեմ պատկերացնում, թե հանրային խորհուրդը ինչպես այդ լուծումը պետք է տա, որտեղ դուք կարդացիք մի հատված, բայց այնտեղ մի ուրիշ հատված էլ կա արգելելու մասին, կարծեմ, չէ՞, այս տեսակի բան կար արգելել, առաջարկել ձևաչափ նամակի մեջ կա, որը հնարավորություն կտար ներազդելու հեռուստառադիոընկերությունների գործունեության բովանդակության վրա։ Լավ, ո՞նց պետք է, ես ուզում հասկանամ, ո՞նց պետք է այդ առաջարկել այդ ձևաչափը, ինչ ձևով պետք է առաջարկել այդ ձևաչափը, այսինքն եթե արգելելու մասին է խոսքը, ես դեմ եմ այդ արգելելու պրոցեսին, եթե դա գլավլիտ է լինելու նոր, այսինքն դա չի կարա տես բան լինի, այսինքն գլավլիտ հասկացողությունը պետք է մեր կարգի երկրում կամ մեր կարգի երկրներում արդեն վաղուց հիշողության մեջ մնացած ինչ-որ մի արտահայտություն է։ Ինձ ճիշտ ասած հետաքրքիր էր ձեր կարծիքը, որովհետև ի վերջո գործունեմ, հիմա հանրային կարծիքը երկու մասի է բաժանված, չէ՞, մի մասը ասում է, որ իսկապես այդ սերիալները, բռնության քարոզը, ագրեսիվությունը եւ այլն, այս ինչ վիճակ է պետք է կարգավորել, դնել, արգելել եւ այլն, մյուս մասն ասում է, չհասկացանք, սովետ միությունը կուզում վերադառնա, ուզում է գլանից լինի։ Հիմա ձեր պարագայում հետաշկիր է, որովհետեւ մի կողմից մարդ, որ երկար տարիներ հերոստատեսությունում աշխատել է եւ շատ լավ գիտի խմբագրական, բովանդակային ազատության գինը եւ եթե դա չկա, դրա անհարմարությունները, եւ մյուս կողմից հանձնաժողովի անդամ, որը ցանկացած հանձնաժողովի ժողով ինչ որ սահմանափակելու, կարգավորելու գործառույթներ ունի։ Չէ, ես որպես հանձնաժողովի անդամ ես կասեմ, որ մենք այդ սահմանափակելու այդ գործառույթները նախ չունենք։ Փառք Աստծո, կոնե բովանդակային մասով միջև հիմա չունենք, բայց այստեղ ինչ որ առաջարկում է, առաջարկում ես դա չեմ հասկանում, ինչի պետք է հրա, ինչ որ մի առաջարկել կար, որ հրայինքից ստեղծել ինչ որ մի այլ մարմին, որը էլի աբսուրդ է։ Էլի գիտահետազոտական կենտրոն։ Այսինքն հրայինքից որևէ մարմին չի կարող ստեղծվել։ Հրահը այդ կառույցը չի եւ դրա համար չի ստեղծվել, նախ սկսենք դրանից։ Երկրորդը, այս պատմությունը շատ նման է, վերջերս մի քրեական գործ հարուցվեց երիտասարդ գրողներից մեկի գրքի վրա, Ուվալնյատի օրը, հիշում եք, երիտասարդ գրող էր, բանակից վերադարձել է, ինքը բլոգերայի նաեւ գրող է, փորձում է գրող դառնալ, ես չէի ասի, որ ես մի հանճարեղ ինչ-որ մի բաներ արել, բայց մարդը գրել էր եւ հանկարծ
քրական գործ են հարուցում այդ գրքի եւ կանչում են ասում են ես որ գրել ես ինչ նկատի ունես, ես որ գրել ես ինչ նկատի ունես, ծիծաղելի վիճակում հայտնվեցին։ Այսինքն սա շատ նման է այդ վիճակին։ Հիմա եթե խոսքը վերաբերում է սերիալներին եւ հումորային հաղորդումներին, ես ավելին կասեմ, իսկ ինչի՞ չեն խոսում լրատվական ծրագրերի մասին։ Իսկ ինչի՞ չեն խոսում մնացած բաների մասին։ Իսկ ինչա լրատվական ծրագրերը մեր մոտ բացառապես լավն են։ Այսինքն հասարակությանը տալիս են այն ամփոփ ամբողջական լրատվությունը, ինչ որ հասարակությունը ակնկալում է։ Կամ այսինքն ուզում եք ասել, ինչու նույն մտավորականները չեն բողոքում, երբ որ բազմակարծություն չի ապահովվում, երբ որ հա այսինքն ինչ հասարակություն լրատվական ծրագրի մեջ բազմակողմանի լրատվական ծրագրի մեջ կամ վերլուծական ծրագրի մեջ նյութ է անում մի կողմի կարծիքի հիման վրա, մյուս կողմը չկա կամ ընդդիմադիր կարծիքը չկա, հակադիր կարծիքը չկա, ընդդիմադիր չասեմ, չմտածեն, անպայման ուզում եմ ընդդիմության մասին խոսեմ։ Այսինքն չի պաշտպանվում, նույնիսկ լրատվության շատ դեպքերում լրատվական նորմերը չի պաշտպանվում, կանոնները չի պաշտպանվում։ Մենք հիմա խոսում ենք սերիալների մասին, հա, իսկ ով է որոշելու, ասենք թե այդ արյունով կամ սեքսով կամ բաց տեսարաններով սերիալներն են ավելի շատ ազդում 8, 10, 15, 20 տարեկանների գիտակցության վրա, թե ասենք ընդունենք, որտեղ որ չկա ոչ արյուն, ոչ սեքս, ոչ բան, բայց բովանդակային առումով տխմարություն, այնպիսի տխմարություն, որը ավելի է ազդում մարդու վրա, այսինքն քիչ թե շատ պատրաստված, քիչ թե շատ կարդացած, քիչ թե շատ տառաճանաչ մարդու վրա շատ ավելի շատ կարա ազդի։ Ով ասեց, որ ասենք այդ կարգի սերիալը, որը պետքա, որին ասում են, որ արյուն կա մեջը կամ չգիտեմ կրիմինալ կա, դա ավելի շատ է ազդում, քան թե այն սերիալը, որը ասենք ցույց են տալիս ժամը 8-ին կամ 9-ին, որը ավելի շատ չի ազդում բարոյական առումով։ Ո՞նց է որոշվելու այս ամեն ինչը։ Խոսքը սրա մասին է։ Այսինքն հերոստատեսային ցանցի մասին է, որը ճաշակի հարցը։ Սա մեկ, հա։ Երկրորդը, ճաշակը ըստ չի, որ ասում են, այս տեսակի մի արտահայտություն կա, ժողովուրդը ինչ պահանջում, մենք դա ցույց ենք տալիս, այտենց չի, ժողովուրդը չի պահանջում, հա, չեմ ասում ամբողջությամբ, ես դեզ ասեմ, ժողովուրդը ցանկացած երկրում, ցանկացած հասարակությունում ժողովուրդը սիրում է բանալու անցկից նայել, հա, միշտ հարևանի հարցն ավելի գեղեցիկ է, միշտ հարևանի տանեփած ճաշի հոտը ավելի համեղ է, եւ միշտ հարևանի տան, ասենք խոսքի խժդժությունները բանալու անցկից նայելու հաճելի զգացում արտահայտում, որ այսինքն այդ դա մենակ հայերիս բնորոշ չի, դա բոլորին է բնորոշ։ Այսինքն հերոստատեսությունները հիմա իրանք վերցրել են, եւ ես չեմ ուզում գովեմ, էլ եմ ասում, ճաշակի հարցը, եւ անճաշակ հաճախ ասում են աղբով, ես կերկրորդեմ, աղբով լսնում են եթերը, բայց նաեւ կան հերոստատեսություններ հայկական իրականության մեջ, չեմ ասում, որոնք շատ լավ այդ ամեն ինչը կազմակերպում են եւ շատ լավ ծրագրեր են անում, որ մարդիկ հաճույքով նայում են, եւ նաեւ որպես կրթական միջոց, հա, այդպեսին ինքը գործում է եւ աշխատում է, ուզենք թե չուզենք հերոստատեսությունը նաեւ որպես կրթական միջոց է հանդես գալի դեռևս, եւ ինչ որ մատուցեցիր, այն էլ այնպեսին էլ հասարակությունը կդաստիրակվի եւ կկրթվի, հա, բայց բացի կրթական այդ նախկինում եղած գործառույթներից զատ, նաեւ հերոստատեսությունը բիզնես է, եւ բիզնեսի օրենքով, հա, առաջարկ պահանջարկ շուկան կարգավորվում է, հիմա հերոստատեսությունը իրենց ապրանքը արտադրում են եւ մատուցում են, քանի որ դրա առաջարկը կա, ի՞նչ անել։ Ես հասկանում եմ, ես երբ որ աշխատում եմ հերոստատեսությունում, ես այդ փաստի առաջ կանգնել եմ, ես տեսել եմ, օրինակ երբ որ մենք ցուցադրում ենք ստուդիայի ֆիլմերը կամ ասենք խոսքի ավելի այդպես հայտնի ռեժիսորների, հա, Բերգմանի ֆիլմերը կամ Ֆելինիի ֆիլմերը, օրինակ ռեյտինգային առումով, ես այդ ռեյտինգները հենց չափորոշիչները արդեն որ մտան, այդ ռեյտինգները որ չափում են, այդ օրերին մարդիկ նայում էին, գերադասում էին նայել, ասենք շանթով կամ չգիտեմ այլ մեկ հեռուստաընկերությունով ավելի շատ էժանագին այսպես սերիալներ, որ կամ ասենք չգիտեմ մեքսիկական կամ բրազիլական սերիալներ, մարդիկ ասենք խոր, երբ որ խորություն ես տալի մարդուն, այսինքն հասարակությունը, երբ որ դրան պատրաստ չի, շատ մի փոքր հատվածն է, որ դրա նայում է, բայց դու պարտավոր ես այդ նաև թելադրես եւ տաս, ես հասկանում եմ որ բիզնեսի, բայց այդ բիզնեսի համար մտածելուց ուրեմն պետքա լինի ինչ որ մի տարբերակ, պետքա մի խնդիր լինի, եւ այդ խնդիրին պետքա բոլորը լծվեն, ոչ թե միայն մեկ հերոստանգերություն կամ երկու հերոստանգերություն։ Ամենապարզ օրինակն ասեմ ձեզ, տեսեք, տարիներ առաջ, երբ որ ներկայիս նախագահը Սերժ Սարգսյանը պաշտպանության նախարար էր, հա, ինքը պատվիրեց կամ պաշտպանության նախարարությունը պատվիրեց ռազմական երկերի շարք, հիշում եք,
Մինչև այսօր այդ երկերը այդ երկրից լավը դեռ չի ստեղծվել։ Եվ այդ երկերը հաճելի է բոլորի ականջին, հա? 5 տարեկանից մինչև ասենք 85 տարեկան։ Բոլորը սիրում են այդ երկերը։ Չկա, չէ՞, տես բան, որ ասեն, այսինչ ապուշ երկը, այսինչ ապուշ երկա սա։ Հիմա տեսեք, նույն ձևի հարցը Ռուսաստանում ո՞նց լուծվեց։ Նախագահը, նախագահինքից, հա, ստեղծվեց ինչ-որ մի մարմին, որը պատվեր իջացրեց։ Եվ Բայազետ ֆիլմը նկարահանեցին, սերիալ էր էլի։ Հա, որից հետո նշաձողը բարձրացավ։ Ռուսաստանում էլ կար այդ խնդիրը։ Նշաձողը բարձրացավ։ Այսինքն պատվերը իջացվեց արդեն ոչ թե ինձ ասացինք պետքա Բայազետը նկարեք, այլ ասացին ինչ ենք ուզում, պատվերը իջացվեց, կատարվեց պատվերը, նշաձողը բարձրացավ։ Բոլոր մնացած հերոստանգերությունները սկսեցին արդեն մրցակցել այդ նշաձողի մակարդակով, հա։ Ուրեմն Հայաստանում պետքա, կարծում եմ, միգուցե տարբերակներն են, որտեվ էլի ասեմ, բանակի մասին երկերը դրա ամենացայտուն եւ ամենավառ օրինակն են։ Պետքա այդ կարգի ինչ-որ մի պատվեր իջացվի հերոստանգերություններին եւ հետեւի, որ պատվերը ճիշտ կատարվի, եթե պատվերը սխալ կատարվի, նույնիսկ այդ պատվերը պետքա չընդունվի եւ հետո այդ նույն տվյալ հերոստանգերությունը պետքա այդ գումարը հետ վերադարձնի, սա մեկ, որովհետեւ նաեւ Հայաստանում մի ուրիշ բաներ կա, հենց պատվերն իջացնում ես, դա համարում են պատվեր եւ սկսում է փողի լվացումը։ Փողի լվացումը դեռ մի կողմ թողնենք, հիմա այդ նույն բանը մտածենք դրա մասին, որովհետեւ հիմա էլ այս ամենը ինչ որ կատարում է, էլի փողի լվացման արդյունք է։ Լավ, հիմա եթե պատվերով հնարավոր, հիմա չկա այդ երևույթը։ Ասենք ունենք մասնավոր հերոստանգերություններ, որոնց հիմնական գործը կամ նաև գործը բիզնեսն է եւ ապրանք են արտադրում, վաճառում են այդ ապրանքը, այդ ապրանքը լավ է վաճառվում, անընդհատ պիտի արտադրեն։ Հիմա արգելենք, ոնց ինչ անենք, փորձը ցույց է, հնարավոր չէ։ Բայց մյուս պարագայում էլ պետք է զանազանել մասնավոր հերոստանգերությունը իր ֆունկցիաներով, իր ստանձնած պարտավորություններով կամ չստանձնած պարտավորություններով ու առաքելություններով եւ հանրային։ Ես հիշեցի, քանի որ պատվերից խոսեցինք։ Հիմա այդ պատվերի ինստիտուտը կա, չէ՞, այսպես թե այնպես։ Փողը տրամադրում է հանրային հերոստանգերությանը նաև պիտի պատվեր տան, թե ինչ անել, ի հակակշիռ այն մյուսի, որ մտահոգություն է առաջացնում։ Տեսեք, հիմա ես որպես հանրային հերոստանգեր, ես բավականին երկար ժամանակ հանրային հերոստատեսությունում չեմ աշխատում եւ չեմ ուզում այստեղ խոսեմ որպես հանրային հերոստանգերության պաշտպան։ Չէ, կամ այո, պատվերը կա։ Պատվերը կա պետական բյուջեից հանրային հերոստանգերությունը ծնվում է, հա։ Իմ ժամանակ, հիմա ես չգիտեմ, իմ ժամանակ, որ ասեմ, 4 տարի առաջ, 5 տարի, 4 տարի կամ 5 տարի առաջ, այդ պատվերը հանրային հերոստանգերությունը հիմնականում ծախսում էր իր արբանյակային վճարումների եւ RTC-ի, այսինքն բանը հերոստացանցի, որ սփրեր հանրապետությունով եք, հիմնական մասը գումարի ըտեղ էր ծախսվում պատվեր, պատվերը դրա համար էր իջնում։ Էնպես չի, որ հանրային հերոստանգերությունը պատվեր են տալիս, որ այս հաղորդումները, իհարկե գրված է մանկական հաղորդումներ, գիտա հանրամատչելի հաղորդումներ, չի գիտեմ, եւ նաեւ ձեզ ասեմ, այսօր հանրային հերոստանգերությունը, ես մեկ-մեկ նայում եմ, ունի հաղորդումներ, որոնք շատ ավելի այդ պատվերի շրջանակներում, իհարկե այլ հարցը որակական չափանիշներով, ինչքանով է լավը, ինչքանով է ժամանակակից։ Լավ, հիմա ասում ենք, խնդիրը կա այսօր մեր հերոստանգերություններում, քանի որ ներկայացում է այդ ագրեսիան որպես ամենօրյա սոցիալական մշակույթ։ Ագրեսիան կա իհարկե մեր կյանքում, ու չասենք ամենօրյա սոցիալական մշակույթը, այստեղ մի քիչ ավելի դոզավորված է, հա, ամեն ինչը։ Մի քիչ է, շատ։ Շատ, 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 հա, համաձայն եմ։ Բայց լուծման ելքերը որոնք են, հիշեցինք մեր զրույցի սկզբում, որ փորձ եղավ, չէ՞, հանրային խորհուրդ, չափորոշիչներ ստորագրեցին նույնիսկ, բայց շուկան էլի իրենը թելադրեց։ Ես կարծում եմ հիմա այս անգամ էլ նորից լինելու է հանրային խորհուրդ, էլի չափորոշիչներ, էլի կարող է ինչ-որ մի մարմին հանրային խորհրդի ներսում կամ հանրային խորհրդին կից, հետո շուկան էլ իրանը թելադրելու է, 3 ամիս է դրա սահմաններում աշխատել են հերոստանգերությունները, հետո շուկան էլ իրանը թելադրելու է, մինչև, էլի եմ ասում, մինչև պետությունը չնպաստի նշաձողի բարձրացմանը, որովհետև այսօր տեսեք ինչ ակատեմ, եթե որևէ հերոստանգերություն ցանկանա շատ լուրջ մի ֆիլմ նկարի, ասենք 5 սերիանոց, ընդունենք Չարենց նկարի, հա, Չարենցի ինչ-որ մի ժամանակահատվածը, կամ ինչ-որ մի Ղարաբաղյան պատերազմի մասին, կամ պետքա ինքը ունենա կոկիկ ինչ-որ գումար, որ ինքը սկսի այդ նկարահանումները, որտեղ ֆիլմ նկարելը այտենց չի, որ կարելի է
մի քիչ այսօր նկարենք, միշտ մի ամիս հետո կնկարենք։ Սերիալի պարագայում գումարները հավաքվում են ամեն օր, ինչպես սցենարը գրվում է ամեն օր։ Ոչ մի սցենարիստ չգիտի վաղը իր սերիալի հերոսը ինչ ա լինելու, որ ինքը հերոսը որ խաղում է, դերասանը որ խաղում է, ինքն էլ չգիտի։ Ինքն էլ չգիտի։ Տալիս են տեքստը, ինքը կարդում է, հա, հետո ասում է լավ եղավ, կխոսեմ։ Այսինքն այստեղ մենք ինչ ենք անում, վնասում ենք նաև դերասանական ինստիտուտը։ Հիմա ուզենք թե չուզենք, բայց նաև վնասում ենք դերասանական ինստիտուտը։ Բայց նախ ընդհանուր չի կարելի դες ընդհանրացնել, նախ ժանրը որպես այդպեսին եղել է կա ու լինելու է ոչ միայն Հայաստանում, ամբողջ աշխարհում սերիալը կա, եղել է։ Հիմա դերասանների կամ ընդհանրապես այդ սերիալների վրա աշխատողների մասով ինչի է փչացնում, երբ որ սկսնակ դերասաններ սկսում են աշխատել, ավելի վարժվում են, պրոֆեսիոնալիզացվում են, չի վարժվում, ավելի փչանում են, եւ ռեժիսորներ եւ կազմակերպիչներ, որպես կինոյի աշխատողներ, որպես կինոյի կամ թատրոնի դերասաններ, իրանք սկսնակները հատկապես իրանք փչանում են։ Ով է որոշում։ Եթե ինձ երիտասարդ դերասանի ասեք, որը սերիալային սերիալից տեղափոխվել է այսօր թատրոնում, այսօր ֆուրոր է անում։ Դե հիմնականում սերիալում նկարանվող դերասանները թատրոն հանդիսատես են բերում ավելի շատ։ Չէ, չէ, ես չի ասի, որ բերում է հանդիսատես։ Չի ասի, երեք հետ մի հատ էս մի դեպքի ականը տեսեղա, իմ շատ հարգելի ինժեներից մեկին զանգել էր մի աղջիկ ինչ որ հարցով եւ ինչ որ բաներ խնդրում, ասաց ես երկչուհի եմ, ինգերես ասաց ախր ես քեզ չեմ հիշում, ասաց ես կլիպներ ունեմ, ասաց ես քեզ չեմ հիշում, չեմ նկատել, չեմ տեսել, ասաց լավ ինձ հաստատ դու գիտեք, որտեվ ես խաղում եմ, ես ինչ սերիալում, այսինքն աղջիկը երկչուհի է, չի կայացել, հիմա էլ խաղում է ինչ որ սերիալում, էլի չի կայացել, էլի չեն հիշում, բան չի էլի դա։ Բայց ես ձեզ մի բան ասեմ, տեսեք, երբ որ ՕՐՏ-ն նկարահանեց բրիգադա ֆիլմը, սերիալ էր, չէ՞, դա էլ սերիալ է, չէ՞, այսինքն ճիշտ է 365 կամ 780 սերիա չի, բայց սերիալ է, սերիալային ֆորմատ է բրիգադա ֆիլմը, բայց ՕՐՏ-ն երբեք բրիգադան ցույց տվեց ՕՐՏ-ը, որովհետև ՕՐՏ-ի քաղաքականությունը բրիգադա ֆիլմը չէր նպաստում։ ՕՐՏ-ն հա, հասկանում եմ, հանրային հերոստանգերությունն է, չէ՞, բանի Ռուսաստանի, ինքը նկարեց ՕՐՏ-ը բրիգադան եւ այդ բրիգադան վաճառեց եւ միջև այսօր վաճառում է, միջև այսօր փող աշխատում դրանով, վաճառում արտասահմանային տարբեր հերոստանգերություններին, նաև մեր հայկական հերոստանգերություններին, նաև ռուսական հերոստանգերություններին, բայց ինքը, այսինքն ամեն հերոստանգերություն ինքը պետք է իր խիղճը ունենա, թե ինքը ինչա եթերից տալիս հասարակությանը։ Ես մարդ գիտեմ հերոստանգերության ղեկավար, անունը չեմ ասելու, որը իր կանալը անջատել է իր տան հերոստացույցի վրայից, որ իր երեխաները այդ ալիքը չնայեին, որտեղ ինքը գիտեր, որ իր երեխաները դրանից փչանում են, սխալ դաստիարակություն են ստանալու, բայց հասարակությանը ինքը սիրով տալիս էր դա շուկայի թելադրանքով։ Լավ, հիմա բացի այն, որ ասում եք պետությունը պատվիրի, պետությունը պատվերի օրինակ է, ասենք ոչ միայն մեկ հերոստանգերության, այլ տարբեր հերոստանգերությունների պատվեր տա։ Ոչ մի դեպքում մեկ հերոստանգերության պետք չի պատվեր տալ, պետք է մրցույթ հայտարարել, պետք է անկախ հանձնաժողովի միջոցով մրցույթ հայտարարել, իմ կարծիքն է, մրցույթ հայտարարել, եւ այդ հանձնաժողովի անդամները պետք է ոչ սցենարիստներից լինեն, ոչ այդ հավակնոտ ռեժիսորներից լինեն, ոչ դերասաններից լինեն, որպեսզի շահ չունենան, եւ հատկապես մի հատ էլ վերահսկիչ մարմին պետք է լինի, որ հետո տեսնեն, թե այդ գումարները ինչքան ճիշտ է բաշխվում, այսինքն խոսքը հետ դարձ, ատկատ, այդ տեսակի բաների մասին է, որ չլինի, այսինքն պատվիրեն մրցույթ, հայտարարեն մրցույթ, թե հերոստանգերությունները իրենց ռեժիսորներով, իրանք թիմը ձևավորեն, կան այդ մրցույթին մասնակցեն։ Այս պետությունը ունի այդքան միջոցներ, այդքան պատվերներ տալու, որպեսզի հակազդի։ Եթե պետությունը չունի այդ միջոցները, այդ դեպքում պետությունը ի՞նչ է, պետք է ուրեմն արգելի։ Չարգելի, միգուցե իսկապես պետք է թողնել գործընթացները իրենց ունով գնան եւ ի վերջո կարգավորվի այս ամենը։ Ի վերջո ես իհարկե դրա կողմնակիցն եմ, բայց մյուս կողմից էլ մտածում եմ, ուրեմն դանակը ոսկորին հասել է, որ այս աղմուկը բարձացել է, ընդհանրապես ցանկացած պարագայում, ցանկացած հարցի շուրջ, երբ որ արդեն հասարակության մեջ ընդվզում է առաջանում, առաջ են գալիս նաև այս տեսակի բաց նամակները։ Այսինքն դանակը արդեն ոսկորին հասել է, հիմա իրանք չանեին, մի ամիս հետո մեկ ուրիշ խումբեր անելու դա։ Ես չեմ մեղադրում իրանց, մարդիկ մտահոգ են, այլ հարց է, որ մարդիկ չգիտեն լուսման ձևը, ես էլ չգիտեմ վերջնականապես լուսման ձևը, դուք էլ չգիտեք, պետքա գտնենք այդ ձևը, բայց ես կարծում եմ, որ դա հանրային խորտը չի կարողանալու լուծի։
Հետո մոտեցումը ցանկ որևէ հարց լուծելու ժամանակ, հենց որ մենք մտածում ենք ինչ-որ հարց լուծել, անպայման առաջինը, որ մեր գալիս է մեր գլուխը, անպայման դա լինելու է պատժող, սահմանափակող, ջարդելող, արգելող, արգելել չի դա։ Այդպես չի լուծվում ախր։ Սովետական դաստիարակությունը։ Հա, սովետական դաստիարակությունը, սովետական մենտալիտետը, այսինքն կաթի հետ մտելա, ասենց շարունակվում է։ Ես կարծեմ, եթե սակի մի բանը եղավ Ադրբեջանում, սերիալները սկսեցին արգելել։ Հիմա եկեք սերիալներն արգելենք, այսինքն հիմա որ արգելենք, գանա 17-ակ ընդարտացուց չենք տալու։ Չէ՞։ Ինքը աբսուրդ մի վիճակի մեջ ենք, չի հայտնում, պատժենք, արգելենք, արգելելով հարց չի լուծվի։ Թող հանրային խորհուրդը օրինակ ասի, ինչի 3 տարիների ընթացքում ոչ մի անգամ ինքը վերաբերմունք ցույց չի տվել այն ստորագրություններին, որ ստորագրել էին եւ համաձայնության էին եկել, որ հարգեին չափորոշիչները։ Ինչ վերաբերմունք ցույց տար։ Չգիտեմ, հայտարարության կարգով կամ ասենք ինչ որ քննարկումների կարգով, չէ՞, որ հանրային խորհուրդը միջամտեց, միջնորդ հանդիսացավ եւ հերոստանկերությունները ստորագրեցին չափորոշիչների տակ, եւ որ պետք է հարգեն այդ չափորոշիչները։ Հիմա արդեն հստակ է, որ չափորոշիչները չի հարգվել։ Եվ հիմա երկրորդ ինչ որ նախաձեռնություն ենք։ Ինչ նույն ճանապարհով չափորոշիչները, մենք ինչ գարանտիա ունենք, որ երկրորդ նախաձեռնությունը կգա կհանգի մի տեղի, որտեղ նորից այդ կհարգվի։ Հիմա սա փաստորեն օրենքի պես մի բան է, չէ՞։ Ասում են օրենքը չի հարգվում, վատ օրենք է, վատ օրենք չկա։ Բոլոր վատ օրենքները, ամենավատ օրենքները լավ օրենքներ են, եթե այդ օրենքները հարգվում է, եւ հատկապես եթե հարգվում է ներքևից վերև, այլ ոչ թե վերևից։ Ներքևից վերև շատ կարևոր է, նախաձեռնությունը պետք է լինի ներքևից։ Այո, հիմա եթե ասենք այդ օրենքները չի հարգվում, մարդիկ օրենքները արտոնյալ մի խավ կա, այդ օրենքները իրանց համար գոյություն չունեն եւ պարտադրում են այդ օրենքները, որ հարգի այն մյուս մասը։ Արդեն այս դեպքում օրենքը դառնում է անհարգելի, հա, չի հարգվում։ Հիմա նույն ձև վերաբերվում է ուրեմն հերոստանգերություններին։ Հիմա ինչ որ մի բան պետք է ստեղծեն, ես չգիտեմ ինչ են ստեղծելու եւ ոնց են ստեղծելու, ի՞նչ չափանիշներով են ստեղծելու եւ նորից ստորագրելու են, ասել են, հա, այս անգամ սենց են կանելու, համաձայնվելու են, ու հետո 3 ամիս հետո կամ 1 ամիս հետո շուկան պարտադրելու է եւ իրանք սկսելու են իրանք ստորագրությունները չհարգել։ Ինչ են կանելու։ Չգիտեմ, ամեն դեպքում ամփոփելով, եթե ամփոփենք այս մեր զրույցը, պիտի ընդամենը մեկ նախադասություն ասենք, հա, որ խնդիրը, որ կա, ոչ ոք չի վիճարկում, խնդիրը իսկապես կա, բայց խնդիրը լուծելու համար այն ճանապարհը, այն մեթոդները, այն միջոցները, որ առաջարկվում է եւ բազմամակով եւ միջ այս մեր ունեցած օրինակներով, դա խնդիրը չի լուծելու։ Այսինքն ոչ թե պետք է սահմանափակելով, արգելելով, պատժելով խնդիրը լուծել, այլ չգիտեմ, միգուցե խորհրդատվական հանդիպումներով, զգուշացնող ու նախազգուշացնող, ինչ որ այլ տարբերակներ։ Ես ասում եմ, մենք դրա փորձը, ես հաղորդման սկզբում ասացի, մեր զրույցի սկզբում ասացի եւ հիմա նորից պետք է կրկնեմ, դրա փայլուն օրինակը մենք ունենք, դրա փայլուն օրինակը մենք ունենք, երբ որ պաշտպանության նախարարությունը ժամանակին Հանձինը Սերժ Սարգսյանի պատվեր իջացրեց եւ բանակի երկերի այդ շարքը ստեղծվեց։ Մինչեւ այսօր քանի տարի անց է, տեսեք, դա չի հնանում։ Մինչեւ այսօր հաճելի լսում են, հաճելիորեն լսում են, 5 տարեկանից մինչեւ 85 տարեկան լսում են այդ երկերը։ Այսինքն կա այդ օրինակը, ուրեմն իմ ասածը դա է, որ պետքա նշաձողը բարձացվի ինչ որ ձևով։ Միգուցե եթե պետությունը չունի այդ փողը կամ այդ ինչ որ ֆոնդեր չունեն այդ փողերը, միգուցե ինչ անենք, ազգովի արդեն փող կցվենք, թե դա, եւ մենք ազգովի մի հատ պատվեր իջացնենք եւ մի անգամ գոնե մի նորմալ մի բան ստեղծվի, որպեսզի մյուս հերոստանգերությունների համար արդեն դա դառնա օրինակելի մի բան, այսինքն նշաձողը բարձացնենք, հետո մտածենք այդ նշաձողը էլի մի քիչ բարձացնելու մասին։ Եվ հետո գիտեք, այսպես մենք նստած քննարկում ենք, ինչ որ ելքեր ենք փնտրում եւ չենք գտնում, բայց խնդիրը ախր ամբողջ աշխարհում էլ եղել է, բոլոր երկրներում էլ եղել են այդ խնդիրները, լուծվել են ի վերջո, լուծման ինչ որ եղանակներ կան, նույն Միացյալ Նահանգներ կամ այլ երկրներ, այնտեղ հստակ չափորոշիչներ, թե որ ֆիլմը, որ արտադրանքը ինչ կատեգորիա է, հա, ասենք, որն է բռնություն, որն է սարսափ, որն է էրոտիկա, համապատասխան մակնշումներով եւ որ ժամին է նախատեսվում, որ տարիքի համար է նախատեսվում։ Խոսքը էլի էրոտիկայի կամ ասենք բռնության մասին արդեն չի։ Խոսքը մի քիչ կոպիտ էլի երևի պետք է ասեմ, դեբիլություն քարոզելու մասին է, հա։ Դե որտեղ ասենք ժամը 8-ին կարող ամի այնպեսի մի սերիալ, այնպեսի մի ֆիլմ նայես, որ ոչ էրոտիկա կա, ոչ բռնություն կա, ոչ, բայց այդ տեքստային առումով, սցենարային առումով, դերասանների այդ խաղով ինքը տհաճ է, եւ նաեւ
բացասական էմոցիաներ է փոխանցում։ Խոսքը դրամա, ես հասկանում եմ այդ մտավորականներին։ Եթե վտանգավոր բան չկա այդ արտադրանքի մեջ, այդպես պիտի լինի, քանի որ եթե խորհրդային միությունում որևէ խնդիր չկա, ամեն ինչ այնպես էր, ինչպես էր։ Լավ էրոտիկան շատ լավ բան է։ Հա, բան չունեմ ասելու։ Հիմա եթե մենք ազատական հայաստանի եւ տնտեսություն ենք կառուցում, հա, ազատ հարաբերություններ, այդ դեպքում պիտի նաեւ իմանանք, որ կարող է լինել եւ լավ արտադրանք, եւ միջին, եւ վատ, եւ շատ ավելի վատ, եւ մարդը պիտի։ Հա, բայց այստեղ կա մի բայց, որովհետեւ այդ լավ արտադրանք ունենալու համար չէ որ հերոստանգերությունները դրանք նաեւ բիզնես հիմնարկություններ են։ Լավ արտադրանք ունենալու համար պետք է հերոստանգերությունը կարողանա գովաստ հավաքի։ Հա, այդ հիմա գովազ դատումները տալիս են միշտ այն հաղորդումներին կամ այն ֆիլմերին, որը մարդիկ ավելի շատ են նայում, իսկ մարդիկ ինչ են այսօր նայում։ Ավելի շատ են նայում, այս տեսակի բաներ են նայում։ Հիմա ինչքան դուք ուզում եք լավ արտադրանքի համար պայքարեք, եթե գումար չունեցեք, դուք այդ լավ արտադրանքը չեք կարող տալ։ Հենց դրա մասն է խոսքը։ Լավ, կռիվա շուկայի դեմ, բայց կռիվ լավ նպատակով։ Լավ բանստը, այնպես չլինի, որ այդ լավը հանկարծակի վատ դառնա։ Եվ ելի եմ ասում, ես օրինակ դեմ եմ, ցանկացած արգելքի ես դեմ եմ։ Եղավ, բայց լուծմանն եմ կողմ, փնտրենք լուծումը գտնենք, բայց երբեք դա չլինի պատժականի միջոցով, այսինքն արգելքի միջոցով, ինչ որ գլավլիտ ստեղծելու միջոցով, սա լուծում չի, սա ավելի խոր մի բանի մեջ ենք մտնելու, հա, անդունդի մեջ ենք։ Տեսնենք այս անգամ լուծումը ինչպես կգտնվի։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Մենք ճիշտ չէ ճանաչում որ կգտնվի, բայց դե տեսնենք։ Երկրի հարց ծրագիրներ եթերում ես զրուցում էի հեռուստատեսության ռադիոյի ազգային հանձնաժողովի անդամ Հարություն Հարությունյանի հետ։ Լավ մնացեք։